Մոտենում է Հայաստանում ամեն ինչ շատ կրկեր բորբոքող օրերից մեկը, հոկտեմբերի 31-ը, Հելոուինը։ Կելտական մշակույթի սկիզբ առած տոնն ի սկզբանե տարածված էր անգլախոս երկրներում, սակայն գլոբալիզացիայի հետևանքով այն շարունակ տարածվում է աշխարհով մեկ։ Որոշ երկրներում այն ընդունվում է առանց ճղաձգումների, որոշ երկրներում հանդիպում է դիմադրության։ Սարսափ տարածող դիմակներով, հագուստներով ու այլ ատրիբուտներով երիտասարդների հանդիպելիս առաջին արձագանքն այն է, որ մենք էլ բավարար չափով զարհուրելի ավանդույթներ ունենք, և դրանք միայն տոներին չէ, որ վերաբերում են, սակայն իհարկե զուտ հումանիստական նկատառումներից ելնելով նրանք կենսաբանական վարակների պես պետք է մեկուսացնել, որ հանկարծ չտարածվեն։ Առավոտները տոցել է սիրով, իսկ տարիները տանցել է զգուստով, հրդեհվել է ուկու տարևանույսով, բարություն քաղել վար աշովիսով, հավերժության ճամփով քարիր, շնորելով արևածակ Սիսիանին։ Հայաստանում Հելոուինը տարեստարի ավելի խոր արմատներ է գցում։ Եթե տարիներ առաջ այն էկզոտիկ ծիծաղելի մի օր էր, ապա այսօր երիտասարդների մի մեծ խումբ նախապես լրջորեն պատրաստվում է այդ օրվան։ Տարածման առաջին պատճառը հետաքրքրասիրությունն է։ Ես առաջին անգամ եմ ուսում։ Առանձնապես այդ տոնից տեղյակ չենք, ուղղակի ուզում ենք հասկանանք ոնց է ամեն ինչը տեղի ունենում։ Հելոուինին ընդդիմացողների համար այդ օրը սատանայապաշտություն է։ Հնչում են տեսակետներ, որ օրվա կազմակերպումը դավադրություն է կամ անհայրենիք վաճառականների կամ հայ ազգի դեմ աշխատող մութ ուժերի կողմից։ Մարդնեսեն Չարուժենին ոգի կանգնելու, նորից գերեզմաններից հանելու, անտառներից հրավերելու, ծերպերից բերելու, սա քարոզ է։ Եվ դա ինձ թվում է ֆինանսավորումը դրսից, դա մի կեղտոտ գրանտ է, որ բերել են, և սարսափը, վախը, վհուկությունը, կախարդությունը Աստծո գործ չեն, դա ամբողջ սատանայի գործերն են։ Հելոուին նշողները վստահ են, որ այն ոչ մի վատ բան չի խորհրդանշում, ավելին պնդում են, որ չարի դեմ պայքարում պետք է հենց չար դեմք ունենալ։ Ամեն դեպքում այս պոլեմիկան արդեն մտել է փակ շրջան, որտեղ օրը նշողներն իրենց համարում են առաջադեմ և հակադրվում են իրենց աչքերով հետադիմությանն ու գավառականությանը, իսկ ընդդիմացողներն իրենց համարում են ազգային և պայքարում են ապազգայինի դեմ։ Կես տոնը նշելով մենք ուրախանում ենք, շատ մարդիկ մտածում են, որ այդ սատանայությունն է, բայց ասեմ, որ դա տենց չի։ Այսօր Հելոուինի հաղթարշավը բնավ պայմանավորված չէ մեր հասարակության մեջ սատանայապաշտության կամ ապազգայնության աճով, նախ եւ առաջ առաջադեմ մոդայի գուցե երիտասարդ երևալու ցանկությունն է հանգեցնում Հելոուինի տարածմանը։ Կկարողանանք բարեկենդանը դարձնել այնպիսին, որ ընկալվի որպես գեղեցիկ ժամանակակից ու մոդայիկ, ուրեմն կկանգնեցնենք Հելոուինին և գուցե դրսում նաև կտարածենք մերը։ Այդ ժամանակ անհայրենիք վաճառականներն ու մութ ուժերն են կլծվեն այդ գործին, չենք կարողանա, ուրեմն որոշ ժամանակ անց բոլորով կնշենք այս օրը։ Գևոր Գեմինտերյան, Սուրանկյուն։